Բարև ձեզ թանկագիններ, շարունակում ենք ես Տեր գրքի ուսումնասիրությունը, նայում ենք այդ գրքին որպես մարգարեական գիրք եւ որպես աշխարհի վերջի իրադարձությունների շարք։ Հետևաբար ես կցանկանամ, որպեսզի դուք ասեք ձեր կարծիքները։ Ինչ եք դուք տեսնում այս գրքում, որտեղ այս գրքում շատ բաներ կան։ Ես ամեն օր ուսումնասիրելով տեսնում եմ դրա մեջ շատ կարևոր գանձեր եւ զենքեր մեզ համար աշխարհի վերջի իրադարձությունների ժամանակ։ Ուրեմն սկսեցինք ուսումնասիրել, որտեղ այս գլխում մենք շատ բաներ ենք հասկանալու, ուրեմն սկսեցինք։ Այս բաներից հետո Ասվերոս թագավորը մեծացրեց Ագագացի Ամադաթայի որդի Համանին եւ բարձրացրեց նրան եւ նրա թոռը իր հետ եղող բոլոր իշխաններից վեր դրավ։ Ուրեմն նախորդ գլխում, երբ որ մենք կարդում ենք, տեսնում ենք 7 իշխաններ կային, որոնք ամենաբարձրն են իշխանների մեջ, եւ նրանցից ամենակարևորը Սերուիթի Մեմուկանն էր։ Այստեղ մենք տեսնում ենք, չգիտենք որտեղից դուրս եկավ Համանը։ Ինչպես մենք չգիտենք մեղքը որտեղից առաջացավ, ինչպես մենք չգիտենք թե Սատանան ինչպես առաջ եկավ եւ Երևան եկավ, այնպես էլ Համանը պարզապես դառնում է վարչապետ, վերջ։ Երկրորդ անձնավորությունը ամբողջ այն ժամանակվա աշխարհի, ու այստեղ ասում է, որ նա Ագագացի էր։ Սա շատ կարևոր գաղափար է։ Ով է Ագագը, ովքեր են ագագացիները։ Երբ որ մենք արդում էինք նախորդ գլուխը, մենք տեսանք, որ հրեա Համանը, որը Բենյամինյան կիսի ցեղից էր, Համան ագագացի եւ Բենյամինյան կիս։ Ով է Ագագը։ Ագագը դա ամաղեկացիներն են։ Ամաղեկացիների թագավորները կոչում են ագագացիներ։ Հիմա այստեղ մենք կկարդանք մի քանի կարևոր գաղափար, որպեսզի մենք պարզենք մեզ համար, թե ինչն է պատճառը, որ այստեղ մանրամասը ասում է, թե նա ով է։ Ուրեմն Ելիս 17:13-ում կարդում ենք. Հեսուն զարկեց Սուրի Բերանով ամաղեկին եւ նրա ժողովրդին, եւ Եհովան ասեց Մովսեսին. «Սա գրիր գրքում հիշատակի համար, որ Հեսուի ականջը գցիր, որ միշտ հիշացնես հա նրան, որ ամաղակի հիշատակը երկնքի տակից բոլորովին պիտի ջնջվի»։ Եվ Մովսեսը սեղան շինեց եւ նրա անունը Եհովանիսի դրավ եւ ասեց, որովհետեւ Եհովան ձերքաթորի վրա է եւ Եհովան պատերազմ ունի ամաղիկի դեմ ազգից միջև ազգ։ Այսինքն Աստծո թշնամին դա ամաղեկացիներն են։ Եվ ասում են՝ միշտ հիշացրու Հեսուին, որ նա պիտի վերածնի ագագացիներին։ Հաջորդ համարում մենք արդում ենք թվոց 24:7-ում ասում է՝ նրա դույլերից ջուր է վազում եւ նրա սերմը առաջերերի մեջ է։ Այստեղ Բաղամի օրդնություններն են։ Նրա թագավորը ագագիցն ավելի բարձրանա եւ նրա թագավորությունը աճի։ Այսինքն Իսրայելը պիտի այնքան հարստանա, որ ագագացի Սի թշնամի, այդ իրենց թշնամի թագավորից ավելի հարուստ լինի։ Նշանակում է ագագացիները շատ հարուստ էին։ Հաջորդ օրինակ, երկրորդ օրինակ 25:19-ում ասում է. «Եվ երբ որ քո Եհովա Աստվածը քո բոլոր շրջակա թշնամիներից քեզ հանգստացնի, այն երկրի մեջ, որ քո Եհովա Աստվածը քեզ կտա իբրև ժառանգություն եւ նրան տիրես, այն ժամանակ ջնջես ամաղիկի հիշատակը երկնքի տակից, չմոռանաս»։ Մինչև այսօր Իսրայելի օրենքներում 613 պատվիրաններից մեկը ագագացիների վերացումն է, այսինքն հրեաների համար այսօր կարևոր է, որպեսզի միջև վերջի ագագացին էլ սպանվի, որովհետև Աստծո պատվերը ագագացին Աստծո թշնամին է հավիտյան։ Երբ որ կարդում ենք թվոց 15-րդ գլխում, թե ինչի համար Սավուղը Բենյամինյան կիսի որդին թագավորությունից ընկավ եւ ինչի համար Բենյամինյան կիսի որդիները չդարձան հավիտենական թագավորներ, այլ նրանց տեղը եկավ Դավիթի ցեղը, Հուդան, ինչն էր պատճառը։ Եվ Սավուղը զարկեց ամաղեկին Եվիլայից միջև Եգիպտոսի դիմացի սուրը, եւ ամաղեկի թագավոր Ագագին ողջ բռնեց եւ բոլոր ժողովրդին սուրի բերանով բնաջինջարավ, բայց Սավուղը եւ ժողովրդին խնայեցին Ագագին եւ ոչխարներին եւ այլն եւ այլն։ Եվ շարունակությամբ մենք տեսնում ենք, որ Սամուելը մտնում է ներս եւ ամաղիկի թագավորը Ագագին ասում է՝ ինձ մոր բերեք, եւ Ագագը քնքշությամբ նրան մոտեցավ եւ Ագագն ասեց՝ անպատճառ մահվան դառնությունը անցել է։ Բայց Սամուելն ասաց՝ ինչպես որ քո սուրը կանանց անզավակ թողեց, նույնպես էլ քո մայրը կանանց մեջ անզավակ կմնա, եւ Սամուելը Գաղգաղայում տիրոջ առաջին կտոր կտոր արեց Ագագին։ Հարցը ինչու՞մ է։ Մենք այսօր տեսնում ենք մի կարևոր բան։
ագագացիները եւ Իսրայելը։ Ամաղեկը եւ Իսրայելը հավիտենական թշնամիներ են։ Աստված ասում է՝ «Քո սերնդի եւ նրա սերնդի մեջ դնելու եմ թշնամություն»։ Այստեղ սատանայի զավակները եւ Աստծո զավակները են։ Հետեւաբար այստեղ հազարավոր տարիներ հետո հանդիպում են երկու ցեղի թշնամիներ։ Մի ժամանակ Սավուղը չսպանեց ագագի թագավորին, ամաղակացիների, եւ ինչ որ ժամանակ հետո նայելի բարձրացավ նրա առաջ։ Այսինքն դուք այսօր հնարավոր է ինչ որ մի մեղք թողեք, իսկ հետո տարիներ հետո այդ մեղքը ցանկանա ամբողջությամբ կործանել ձեզ։ Դրա համար երբ որ Տերը ասում է ամաղեկը, ագագը հավիտենապես պիտի ջնջես, այդ մեղքը, այդ չարիքը պիտի վերացնես, մենք պիտի հնազանդվենք Աստծուն եւ պիտի վերացնենք Շանակության մեջ եւ թագավորի բոլոր ծառաները, որ թագավորի դռանն էին խոնարհվում են, երկրպագում էին Համանին, եւ որովհետեւ թագավոր այսպես էր պատվիրել նրա մասին, բայց մուրդքեն նրա առաջին չխոնարվեցավ եւ չերկրպագեց նրան։ Այսինքն թագավորի օրենքը այսպես էր, որ նրանից հետո եկող մարդկանց պիտի նույնպես երկրպագեն։ Երկրպագությունը, խոնարհությունը խնդիր չէ հրեաների համար։ Աբրահամը, հիշում եք, ամբողջ քետացիների առաջ է խոնարհվում, հետո Հակոբը, Եսավի առաջ 7 անգամ խոնարհվում է, գնում եւ խոնարհվում է։ Դրա համար թագավորների եւ մարգարեների եւ մնացած մարդկանց առաջ խոնարհությունը հրեաների համար մեղք չէր համարվում։ Ինչն է այստեղ խնդիրը, որ Մուրդքեն չերկրպագեց Համանին, որովհետեւ նա տեսավ նրա մեջ չարիքը։ Այս Համանի համար ամենակարևորը նրան երկրպագելն էր, ու ամբողջ խնդիրը բարձրանում է հենց երկրպագության թեմայի մեջ։ Հիսուս Քրիստոսից Սատանան ընդհանրապես ուզում է երկրպագություն։ Այս մարդը, որը խորհրդանշում է չարիքն ու Սատանան, այդ մարդն է ուզում երկրպագություն, որ նրա առաջ ընկած երկրպագեն։ Մուրդքեն, երբ որ մտներ թագավորի մոտ, բնական է, որ պիտի երկրպագեր։ Այստեղ երկրպագության հարցը չի որպես հարգանք։ Այստեղ երկրպագության հարցն է, ինչպես մի ժամանակ Նաբուկոդոնոսոր թագավորը այնպես արեց, որ արձանի երկրպագեն, այստեղ կարծես Ասվերոս թագավորը այնպես է անում, որ երկրպագեն Համանին։ Բայց տեսնում ենք, որ Մուրդքեն չի երկրպագում։ Ինչի համար։ Շուտով կիմանանք։ Եվ թագավորի դրան եղող թագավորի ծառաները ասացին նրան. «Դու ինչու համար ես անցանում թագավորի պատվերը»։ Եվ որ նրանք ամեն օր ասում էին նրան, եւ նա նրանց չէր լսում, այն ժամանակ հայտնեցին Համանին, որ տեսնեն, թե Մուրդքեի խոսքերը կկատարվի, որովհետեւ նա նրանց ասել էր, թե հրեա է։ Գեղեցիկ գաղափարներ կան այստեղ։ Մարդիկ ասում են, ինչու՞ ես երկրպագում Համանին։ Իսկ Մուրդքեն ասում է, ես հրեա եմ։ Դա է խնդիրը։ Միչև այդ, երբ որ նա չէր ասում, որ ինքը հրեա է, ոչ մի խնդիր չկար։ Այն ժամանակ, երբ որ նա սկսում է դավանել Աստծուն, սկսում են նրա խնդիրները։ Երբ որ դու սկսում ես դավանել Հիսուսին, այդ ժամանակ սկսում է քո կյանքում խնդիրներ։ Այդ ժամանակ է Սատանան սկսում բարկանալ։ Միչև այդ, չգիտեմ, Պողոսի կյանքում օրինակ, Սողոսի կյանքում ոչ մի խնդիր չկար, միջև այն պահը, երբ սկսեց դավանել Հիսուս Քրիստոսին, եւ շատ շատերի բոլոր հալածանքները Աստծո ժողովրդի վրա սկսում են այն ժամանակ, երբ որ նրանք սկսում են դավանել Աստծուն։ Այսինքն միջև այդ նրանք չեն ասում, որ հրեա են, բայց այն ժամանակ, երբ որ Մուրդքեն տեսավ իր թշնամուն, իր վաղեմի թշնամուն, իրենց ցեղը պիտի ներթակավորներ, եւ հենց ագագի պատճառով է, որ չի եղել, քանի որ իր նախայրը չի վերածրել ագագացիներին, եւ հիմա նա տեսնում է, որ կանգնած է իր վաղեմի թշնամու առաջ, նա չի կարող երկրպագել։ Ուրիշ բան է, երբ որ երկրպագությունը ինչ-որ մեկին հարգել է, չնայած դա էլ է Հիսուս Քրիստոս ասում, որ չի կարելի, բայց ամենայն դեպս այստեղ երկրպագությունը չարին երկրպագելն է, սատանային հանձնվելն է։ Այստեղ խնդիր է տեսնում Մուրդքեն եւ ասում է, չեմ երկրպագելու։ Եվ ժողովուրդը մի քանի անգամ նրան նախազգուշացնելուց հետո գնում են Համանին ներկայացնում, որ այսինչ մարդը, երբ որ դու անցնում ես, ոչ թե չգիտեմ, կանգնած է մնում, չէր հասկացել, այլ նա հատուկ չի ուզում քեզ երկրպագել, նա հատուկ կանգնում է, որպեսզի քեզ չերկրպագի։ Բայց դա շատ ցավալի է ազդում նրա վրա, երբ որ Համանը տեսավ, որ Մուրդքեն չի ծրվում նրան երկրպագում, այն ժամանակ Համանը շատ բարկացավ։ Երևի մի անգամ էլ անցնում է եւ տեսնում է, ճիշտ են ասում ժողովուրդը, թե չէ, ու ինքը իմանում է, որ իր թշնամին հրեա է։ Նրանք այդ երկու ազգերը իրար մի անգամից իմանում են, կարծես հայը եւ թուրքը հանդիպում են Եվրոպայում կամ Ամերիկայում, նրանք իրար նայում են թշնամաբար, եւ ինչ է լինի, նրանք իրար առաջ չեն երկրպագել։
Եվ մի նվազ բան երևացավ նրա աչքին, որ ձերքը երկարացնե մենակ մուրտքեի դեմ, որովհետև հայտնել էին նրան մուրտքեի ազգը, ուշադիրեք, ազգը, երբ որ հայտնել էին, նա արդեն ուզում էր ամբողջ ազգին վերացնել։ Վաստորը խորհեց համանակորցնել մուրտքեի ազգը բոլոր հрьяաններին, որ ասվերոսի բոլոր թակավորության մեջ էին։ Այսինքն, Սատանան դրդում է Համանին, որպիսի Համանը ոչ թե վերացնի մուրտքեին, այլ նաև վերացնի ամբողջ հրեաժողովրդին, ամբողջ հրեաժողովրդին, թե Պարսկաստանում, թե Իսրայելում, թե ամենտեղ։ Այսինքն հрьяաները պիտի վերանային։ Այստեղ կարևոր մի բան կա, պիտի վերանար Աստծո խոսքը, ճշմարտությունը Աստծո խոսքի, որը միայն հрьяաների մոտ էր, եւ ամենակարևորը սերունդը պիտի չծնվեր Հիսուս Քրիստոսը, որտեղ Հիսուս Քրիստոսը սերում էր հрьяաներից։ Շաունակում ենք, բայց նրա համար նվազ բան էր միայն մեկի հետ խնդիր ունենալ։ Դա կարծես հիշեցնում է Հայտնություն 12-րդ գլուխը, որ որդին ծնվում է, վիշապ ուզում է նրան կուլ տալ, բայց երբ որ նա համբարնում է, գնում է հոր մոտ, նա դրանից հետո ուզում է բոլոր նրան հետևորդներին, ովքեր պահում են Աստծո պատվիրանները եւ Հիսուս Քրիստոսի վկայությունը, նրանց ուզում է վերացնել։ Շանակության մեջ եկեք տեսնենք, այս գաղափարները գտնելու ենք, թե ինչի համար ուզում ամբողջ ազգին վերացնի։ Առաջին ամսին, այսինքն Նիսան ամսին, Ասվերոս թագավորը 12-րդ տարին, արդեն այստեղ մոտ 5 տարի է, ինչ որ ամուսնացած է Եսթերի հետ, փուր այսինքն վիճակ գցեցին Համանի առաջին օրեցօր եւ ամսի ցամիս, այսինքն միջև Ադար ամսի 12-ը։ Զատիկը, ինչ էր Զատիկը? Նիսան ամսի 14-ին, առաջին ամսի 14-ին Աստծո ժողովրդի ազատագրում էր, 13-ին, երբ որ գառը մորթեցին, քսեցին, 14-ի համար ազատագրվեցին, չէ՞, 13-14 նախապատրաստություններ, թե ինչպես է ազատագրվում Աստծո ժողովուրդը եւ զոհ չի դառնում։ Պարզապես զոհ է տալիս, զոհ է անում եւ ներկում դռանդիներին։ Այստեղ մի օր առաջ կարծես Սատանան հիշում է, որ նրա ժողովրդին Աստված վերածրել է։ Եվ հենց Զատիկի օրից մի օր առաջ Համանը, կարծես սատանեական այդ ժողովը, անօրինության ժողովը, անօրինության խորուրդը, Պողոս առաքյալը ասում է, արդեն զորանում է։ Եվ անօրենները ոչ թե թագավորը, թագավորը անտեղյակ է, ինչ որ մարդիկ կային, որոնք հավաքվեցին կախարդներ, որպիսի տեսնեն, թե որ օրը պիտի վերացնեն Աստծո ժողովրդին։ Այդպես է լինելու աշխարհի վերջում։ Նրանք մտածելու են գաղտնի կազմակերպությունը, դիվապաշտները մտածելու են, թե որ օրը կարելի վերջացնել, վերացնել վերջնականապես Աստծո ժողովրդին։ Այստեղ ասում է վիճակ գցեցին օրեցօր, այսինքն վիճակ էին գցում հունվար ամսին, վիճակ էին գցում փետրվար ամսին, այդպես միջև հասան դեկտեմբեր, 12-րդ ամիսը, չնայած մեր մոտ տարբերություն կա 2-3 ամիս տարբերությամբ, այդպես գցեցին եւ տեսան, որ 12-րդ ամիսը բախտավոր ամիս է, լավ ամիս է, որպեսզի վերացնեն բոլոր Աստծո ժողովրդին։ Դրանից հետո էլ գցում են օրենցոր եւ գտնում են 12-ը Ադար ամսի, որ հենց այդ օրը վերացնեն բոլոր հрьяաներին։ Գաղտնի կազմակերպություն։ Այդպես է լինում աշխարհի վերջում, թանկագիներ։ Դիվապաշտները սատանայի հետ խորհուրդ են անելու եւ վիճակ են գցելու, որպեսզի երբ վերացնեն Աստծո ժողովրդին։ Շառնակության մեջ եւ Համանն ասեց Ասվերոս թագավորին. «Մեկ ազգա ցիրության եղած, գաղտնի չի ասում, թե ինչ ազգ է։ Կարծես թե կարևոր ազգ չէ, շատ չար ազգ է, որի մասին ընդհանրապես Ասվերոսը տեղյակ չէ։ Մեկ ազգ կա քո բոլոր գավառներում եւ նրանց օրենքը ամեն ժողովրդներից տարբեր է»։ Ինչի վրա կարևորությունը։ Աշխարհի վերջում ամենակարևոր կետը, ինչի համար լինելու է խնդիր, ինչպես նաև հայտնություն գրքում են կարդում, դա Աստծո օրենքն է, Աստծո պատվիրանները, եւ Համանի աչքը ծակում է Աստծո պատվիրանները։ Նա գալիս է ասում է, նրանց օրենքները տարբեր են։ Այո, Աստծո ժողովրդի օրենքը տարբեր է։ Այո, Աստծո ժողովուրդը ապրում է աստվածային օրենքների համաձայն։ Աստծուն է երկրպագում եւ Աստծո խոսքերը նրա համար օրենք են, հավիտենական։ Ասում է, նրանց օրենքները տարբեր են մեր օրենքներից, նրանք շատ վտանգավոր ժողովուրդ են։ Պիտի վերացնենք նրանց, թե ամբողջ աշխարհը պիտի վերացնենք։ Հрьяաները պարզապես փախնելու տեղ չունեն, որտեղ փախնեն։ Գնան Թաշլամի Հունաստան, բարձրանան, չգիտեմ, այն ժամանակվա Հայաստան եւ այլ երկրները։ Եթե թագավորին հաճելի է, ես չգիտեմ, Հայաստան այդ ժամանակ մեջներ Պարսկաստանի կառավարության թե չէ,
Թող հրաման դրվի, որ նրանց փչացնեն, եւ ես 20,000 տաղանդ արծաթ կշռած կտամ գործակալների ձեռով, որ տանեն արքունիկի գանձարան, դա մոտավորապես 300,000 տոննա, թե ինչ արծաթի կոպեկներ են։ Ըստ երևույթի դա հնարավոր չէ, որ այդքան գումարները տար, դա պարզապես մի մեծ գին է ասում, որ թագավորը համաձայնվի, որ որտե՞ղ է սպիտի լինել այդ գումարները, որ նա վերադարձներ գանձատուն։ Իրականում շուտով կիմանանք, թե ինչ փողերով է նա թագավորին ասում է, որ պետական գանձապետարան ես այսքան գումար կդնեմ։ Պատկերացրեք 10,000, հա, ինչպես կարդացինք, 10,000 տաղանդ արծաթ, ամեն տաղանդը 30-ից 40-50 կիլոգրամ է, նայած որ երկրի տաղանդներով։ Հետևաբար սա հարյուրավոր տոննաներ են։ Եվ թագավորը հանեց մատանի իր ձեռքից եւ նրա հանձնեց Հրեաստանի ճշնամի ագագացի Ամադաթայի որդի Համանին։ Եվ թագավորն ասեց Համանին. «Արծաթը քեզ է տրվում եւ ժողովուրդն էլ, որ ինչ որ հաճելի է քո աչքին անես»։ Իրականում, երբ Հիսուս Քրիստոսը Պետրոսի մասին, Պետրոսի հետ խոսում էր, ասում էր. «Սատանան ցանկանում է, որպեսզի մաղի քեզ»։ Եվ Աստված թույլ է տալու, որ մաղի, բայց երբ որ դու ընկնես մեղքի մեջ, դրանից դու ետ կդառնաս եւ քո եղբայրներին կպահես։ Այսինքն Սատանան միշտ իր չար խորհուրդներով, նա միշտ չարախոսում է, ինչպես հայտնություն գրքում կարդում ենք, Աստծո առաջ իր ժողովրդին։ Եվ երբ որ նա գտնում է հիմքեր, Աստված նրան թույլ է տալիս, որպեսզի փորձի իր ժողովրդին։ Ինչպես կարդում ենք Հոբի գրքում, շարունակության մեջ մենք տեսնում ենք Հոբի գիրքը, բայց այստեղ շատ կարևոր գաղափար կա։ Երբ որ Հոբի գրքում գալիս է եւ ասում է, թե դու, թե Հոբը իրար անարչար չեք սիրում, Սատանան ասում է Աստծուն։ Եվ ինչ է ասում, շատ կարևոր, ես թեր գրքից հետո իմ միանգամից Հոբն եմ։ Հոբը ձրի է Աստվածապաշտ, չէ՞ որ դու նրան, նրա տունը, նրա բոլոր ստացվածքը ցանկով շրջապատել ես, նրա ձեռքի գործը օրհնել ես, նրա հոտերը տարածել ես երկրի վրա։ Բայց հիմա մեկնիր ձեռքդ եւ դեպցրու նրա ամեն ստացվածքին եւ տես, թե քո երեսին քեզ կհայոյի։ Այսինքն ինչ է ասում Սատանան, դու ինքդ նրա գլխին չարիք բեր։ Այսպես է ասում Սատանան Աստծուն։ Եվ Տերն ասաց Սատանային. «Ահա նրա բոլոր ստացվածքը քո ձեռքին լինի, միայն թե նրա վրա չերկարացնես ձեռքդ»։ Եվ Սատանան դուրս եկավ տիրոջ երեսից։ Այստեղ Սատանան ասում է. «Դու արա, քեզ լինի այդ ամեն ինչը»։ Աստված ասում է. «Ամբողջ ստացվածքը ամեն ինչ քեզ եմ տալիս, իմ մարդուն էլ եմ քեզ տալիս, միայն նրա կյանքին ձեռք չտաս»։ Այստեղ ասում է, թագավոր ասում է. «Ոչ մի արծաթ, այդ միլիոնավոր արծաթները ինձ պետք չեն»։ Պարզապես կարծես այստեղ այս չար թագավորի մեջ օրինակը կա, որ ինքը չի մտնում, նա չի մտնում հրյաների մահվան գնի մեջ, այն ծախված հրյաների, ինչպես մենք տեսնում ենք Հովսեփին ծախեցին, Հիսուս Քրիստոսին ծախեցին, եւ այդպես ծախվում են Աստծո ժողովուրդը մահվան, կարծես գառներ հոշոտման ու զոհաբերության համար։ Շառնակցում են, կարդում ենք, տեսնենք որտեղից պիտի այդ փողերը ընդհանրապես վերցվեր։ Եվ առաջին ամսի 13-րդ օրը կանչվեցան թագավորի գրագիրները։ Բոլոր գրագիրներին կանչում է կուսակալներին ու յուրաքանչյուր ազգի թարգմանիչներով եւ այլն, եւ այլն, եւ գրում են մի գրություն։ Այստեղ գրված չէ ինչ գրություն, գրվել են հրեա բառը, թե չի գրվել, որովհետեւ պարականոն Աստուածաշնչում այդ հրովարտակը կա, բայց չկա հրեա բառը։ Այստեղ է շատ գեղեցիկ ասում եւ կնքվում է, կնքվում է այդ փաստաթուղթը թագավորի կնիքով։ Չնայած թագավորի կնիքով էր, որ սկսվի հալածանքներ Աստծո ժողովրդի վրա, այսինքն աշխարի վերջում գալու է մի ժամանակ, երբ որ Աստված այն պահող քամիները թույլ տա, որպիսի նաև իր ժողովրդի վրա գա։ Այսինքն Եգիպտոսում մի պահ եկա, որ Աստված թույլ էր տալիս, որ այդ տանջանքները գան նաև իր ժողովրդի վրա, միչև այն ժամանակը, երբ որ Աստված չանեց հաջորդ որոշումը, հաջորդ կնիքը, երբ որ պիտի բարձրանար, որի մասին դեռ մենք խոսելու ենք։ Եվ հրովարտակներ ուղարկվեցին սուրհանդակների ձեռքով թագավորի բոլոր գավառները, որ կորցնեն, սպանեն եւ փչացնեն հրյաների երեխաներից միչև ծերը, տղերանց եւ կանանց մեկ օրում 12-րդ ամսի, այսինքն Ադար ամսի, համարյա թե 12 ամիս ուներ Աստծո ժողովուրդը պատրաստվելու այդ մահվան եւ զոհի օրին։
Եվ նրանց ավարը հապշտակ են։ Ահա թե որտեղից էր ուզում այդ գումարները տար։ Եթե բոլոր հրեաներին սպաներ ու հապշտակեր, ինչքան միլիոնավոր հրեաներ կային, թե Իսրայելում, թե Իսրայելից դուրս, թե բոլոր գավառներում, ամբողջ Աֆրիկայով, Արաբիայով եւ այլն, այդ բոլոր գումարներով նա թագավորի առաջ կարող է լավամար դառնալ։ Ինչպես մի ժամանակ հիշում եք Բենյամինի կիսի որդի Սավողը, որը այն գումարները բերել էր, որպեսզի կարծես թե Աստծուն տար։ Իսկ Աստված ինչ ասեց։ Ինձ համար հնազանդություն ավելի լավ է, քան զոհերը, որտեղ աննազանդությունը կռապաշտության մեջ է։ Այս գրի պատճենը պետք էր տրվել յուրաքանչյուր գավառումի փրեվորենք։ Այսինքն, սուրհանդակները դուրս էին գալիս, ամեն ազգերը որ պատրաստվեն։ Սուրհանդակները ամենտեղ գնում էին, ասում են մոտ 11 ամիս հետո պիտի սկսենք մորթը ու վերացումը բոլոր հրեաներին։ Եվ դուք պատրաստվեք, այսինքն զենքեր եւ այլն եւ այլ պատրաստեք, որպեսզի բոլոր հրեաներին սպանենք։ Այդպես է որոշվելու մի օր, որ Աստծո ժողովրդին վերացնեն միջև այն պահը, երբ որ եկեղեցին շնոր գտնի Աստծո առաջին։ Սուրհանդակները դուրս եկան շտապելով թագավորի խոսքով եւ հրամանը տրվեցավ Շուշան մայրաքաղաքում եւ թագավորը եւ Համանը նստեցին խմելու։ Եվ Շուշան քաղաքը շփոթության մեջ էր։ Այստեղ ասում են բոլորը շփոթության մեջ ընկան, որտեղ հենց առաջինը քաղաքը իմացավ եւ տենց պիտի սուրհանդակները միջև աշխարհի ծայրերը գնային եւ ասեին, որ 11 ամիս հետո պատրաստ եղեք, որ սպանեք բոլոր Աստծո ժողովրդին։ Եվ այստեղ ասում է թագավորը չիմանալով Համանի հետ նստած եւ խնջույք է անում, իսկ այդ ժամանակ ամբողջ Շուշան մայրաքաղաքը շփոթության մեջ, ոչ միայն հրեաները, այլ նաեւ շփոթության մեջ է մտել ամբողջ քաղաքը, չեն հասկանում ինչի համար են սպանում։ Այսինչ որոշում է, որը այսինչ չարիք է, որ որոշել է թագավորը, թագավորական կնիքով կնքված, բոլորը շփոթության մեջ են։ Իսկ Համանը, որպեսի թագավորը միջև վերջ չքննի, թե ինչ խնդիր է, որպեսի թագավորը խղճի խայթ չզգա, թե ինչի համար մի ազգ պետի վերացվի իր թագավորության մեջ, նրան կարծես թե խմեցնում է։ Այնպես է թվալու, որ բոլորը թողել են Աստծո ժողովրդի։ Եվ անգամ Աստված էլ, ինչպես շատ աղոթքներում կարծես Աստծո ժողովուրդը հենց այդպես է ասում է, ուր ես դու մեր հալածանքների, մեր խնդիրների, մեր անեծքների, կարծես տանջանքների ժամանակ դու ուր ես, բայց Աստված արդեն աշխատում է։ Հետևաբար մենք տեսանք այստեղ, որ չգիտենք որտեղից դուրս եկավ Համանը։ Համանը դա վաղեմի Աստծո թշնամին էր, որը պատվերներից մեկն էր Տիրոջ, Աստծո օրենքներից մեկ այն է, որ ամաղեկացիները, ագագացիները պիտի վերանան հավիտենապես, եւ ասում եմ միշտ հիշեցրու Հեսուին, Աստծո մարդուն միշտ հիշեցրու, որ վերացնի չարիքը, եւ դրա համար չի կարողանում մուրտքեն գախնի պահել, եւ ասում է ես հրեա եմ եւ ես դեմ եմ գնում այդ սատանիզմին, եւ նրանց, եւ երբ որ Համանը եւ իր նման չարագործները իմանում են, որ նա հրեա է, սկսում են կախարդություններ անել եւ որպեսի օր որոշեն, թե երբ պիտի վերացնեն Աստծո ժողովրդին։ Որտեղ մենք գիտենք, որ Աստծո ժողովրդի դեմ օրենքներ են հանվելու պետական մակարդակում։ Սկզում հնարավոր է պետությունը չհասկանա, բայց գախնի այդ կնքումները լինելու են։ Դրանից հետո գնալով ավելի պարզ է դառնալու, թե ում պիտի վերացնեն, եւ այստեղ տեսնում ենք, որ պիտի ասելու են հապշտակենք նրանց ունեցվածքը, նրանց համար ոչ առևտուր կա, նրանց համար ոչ մի տնտեսական հնարավորություն չկա, նրանց չի պայելու օրենքը, միջև այդ նրանք ազատ պարսկական օրենքի մեջ էին, որ ոչ մեկ նրանց չէ կարող բան ասել, իսկ հիմա արդեն բոլորին փչացնեն, կորցրեն եւ սպանեն բոլորին։ Եվ սուրհանդակները շտապելով են ուղարկվելու, որ բոլորը իրազեկ լինեն, որ պիտի վերացնեն Աստծո ժողովրդին։ Եվ անգամ աշխարհիկ մարդիկ շփոթության մեջ են լինելու, թե ինչի համար են ուզում այս մարդկանց, այս անվտանգ մարդկանց սպանելը։ Չորրորդ գլուխը, շուտով կիմանանք, թե ինչ է լինել դրանից հետո, երբ որ Աստված թույլ տա, որպեսզի չարիքը, սատանան իր չարությունը, վերջին հնարավորությունը տրվի, որ նա կեղեքի
եւ ցանկանա հալածել Աստծո ժողովրդին, դու Աստված օրհնի բոլորիս, որպեսզի մենք էլ ավելի խորը պատկերացնենք այս գիրքը ու ընդհանրապես Աստվածաշունչը։ Խնդրում եմ, եթե ունեք դուք կարծիքներ, անպայման գրեք, որովհետեւ այս գիրքը տարբեր ձևի կարելի է մեկնել եւ հասկանալ։ Կարևորը ճշմարտության մեջ լինի եւ այսօրվա ներկայ ճշմարտություններով լեցուն, դու Աստված օրհնի բոլորիս։ Ամեն։